Ստեփանավանի նորակառույց թաղամասի երեխաները տարիներ շարունակ զրկված էին նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Մարզին քաջատեղյակ բնակիչների հոգսերը կիսող Կարապետյաններն անտարբեր չմնացին խնդրին։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ ազգային բարերար Սամվել Կարապետյանի ֆինանսավորմամբ Ստեփանավանի ձախ ափում մեկնարկեց մանկապարտեզի կառուցումը։ Սա Կարապետյանների ընտանիքի հերթական նվերն էր Լոռու մարզին։ Մանկապարտեզի բացման լուրը համախմբել է ստեփանավանցիներին ու բազմաթիվ հյուրերի։ Ձևավորված ավանդույթի համաձայն Ամալիա Կարապետյանի անվան մանկապարտեզի բացմանը մասնակցել են ընտանիքի երջանկահիշատակ հայրը Սարգիս Կարապետյանը եւ ազգային ժողովի նախկին պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Հայր եւ որդի հերթական ներդրման արդյունքը հպարտությամբ հանձնում են հասարակությանը։ Ամալիա տատիկը եւ պատվարժան հայրը Սարգիս պապիկը այս բարձր գիտակցությամբ դաստիարակեցին տեր կանգնել ազգին, տեր կանգնել պետականությանը, տեր կանգնել հայրենիքին։ Ահա այս ենք ակնկալում մենք յուրաքանչյուր ծնողից, որ անկախ կրթության որակից ու մակարդակից գիտակցությունը մտցնի՝ որդիս, դու տեր ես այս երկրի։ Մեծ հպարտություն է տեսնել զավակների մեծածավալ ներդրումները հայրենիքում, ասում է Սարգիս Կարապետյանը։ Իր եւ տիկնոջ Ամալիա Կարապետյանի հայրենանվեր գործն այսօր էլ շարունակվում է եւ կշարունակվի այնքան, որքան սերունդները կկրթվեն ու կդաստիարակվեն։ Այս եւ այն 4 կրթարաններում, որոնք կառուցվել եւ կառուցվում են ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրմամբ։ Կարապետյան ընտանիքի զավակները կրթվելով, դաստիարակվելով մանկավարժների ընտանիքում բռնեցին այն ուղին, այն ճանապարհը կյանքի, որը մարդկային է։ Լուսավոր ու շքեղ մանուկների տուն, այսպես են կոչել փոքրիկներն իրենց նոր մանկապարտեզը։ Նորամուտը օրհնեց Գուգարաց թեմի առաջնորդը։ Օրհնեսի եւ սրբեսի հացս, աղս, ջուրս եւ նախակրթարանս այս նշանով։ Նման հաճելի նվերներ սպասվում են նաև Ալավերդու, Իջևանի ու Սպիտակի երեխաներին։